Ընկերության եթերում post factum-ն է, բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, ընդամենը քաղաքացի, իր բնորոշմամբ Տիգրան Գրիգորյանին։ Տիգրան, բարև, շնորհակալություն իմ հրավերն ընդունելու համար։ Բարև Նարինի ջան, բարև ձեզ հարգելի լոռեցիներ։ Ես ձեզ հիշում եմ դեռ Երևանյան համապետական ընտրություններից մեկին մասնակցելու ժամանակ եւ շատ ուրախացա, որ իմ համակարգացին մասնակցում է համապետական ընտրություններին, այն էլ Երևան քաղաքում, այն էլ, եթե չեմ սխալվում, մեծամասնական ընտրակարգով էիք առաջադրվել, հետագայում Վանաձորի քաղաքապետի ընտրություններին մասնակցեցիք։ Մի խոսքով ձեր ակտիվությունը եւ քաղաքական եւ քաղաքացիական դաշտում անընդհատ տեսանելի է եղել, թերևս գոնե իմ կողմից հաստատ որպես լրագրող, որպես լրատվամիջոցի ներկայացուցիչ։ Տիգրան, ես հիշում եմ, մենք հեղափոխության օրերին այսպես փողոցում էինք երբեմն շփվում, ու եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, դուք առաջին շարքերում էիք, հա? Ճիշտ ասած, ես երբևէ խնդիր չեմ դրել իմ առջև հեղափոխության օրերին երևալ կամ լինել առաջին շարքերում։ Ես հեղափոխության առաջին պահից մի քիչ դիտողի կարգավիճակում էի, որովհետև տեղի ունեցող գործընթացների նկատմամբ առանձնապես վստահություն չունեի, բայց այն օրից, երբ որ մեզ հայտնի 3 մարդուն, 3 падգամավորին, Նիկոլ Փաշինյանին, Սասուն Միքայելյանին եւ Արադ Միրզոյանին ձերբակալեցին, ես դա համարեցի ուղղակի մարտահրավեր բոլորիս նետված եւ այդ օրվանից սկսեցի ակտիվորեն մասնակցել պրոտեստային շարժմանը, հեղափոխական գործընթացներին, հենց այդ նույն օրը Վանաձորից որոշեցի, որ պիտի հասնեմ Երևան, որպեսզի հանրապետության հրապարակում 50,000-ի փոխարեն լինի 100,000, 100,000-ի փոխարեն լինի 200,000 մարդ, որպեսզի տվյալ պահի իշխանությունները հասկանան, որ ձերբակալված անձինք ունեն հասարակության լայն շերտերի աջակցությունը եւ նրանց անվտանգությունը ազգային անվտանգության խնդիր ենք դիտում։ Այդ օրվանից միացել եմ հեղափոխությանը եւ մինչեւ հեղափոխության վերջին փուլը, երբ Նիկոլ Փաշինյանը հռչակվեց Հայաստանի Հանրության վարչապետ, ես մշտապես եղել եմ փողոցներում կամ Վանաձորի կամ Երևանի, սակայն այդպիսի խնդիր չեմ ունեցել որևէ տեղ երևալու, լինելու առաջին շարքում։ Այսինքն դες պաշտոն, բան առաջարկել էսպես առաջ գնալ, չէ՞ որ դուք Վանաձորում գոնե հնարավորություն ունեիք ձեր գիտելիքներով, ձեր կրթությամբ ինչ-որ լավ աշխատանք ունենալ։ Շնորհակալ եմ այդպիսի գնահատականի համար, իսկապես իմ կրթությունը թույլ է տալիս բավականին մեծ պատասխանատվություն ստանձնել եւ ես այդ գիտակցությունը ունեմ, որ յուրաքանչյուր անձնավորություն որևէ պատասխանատվություն ստանձնելուց առաջ պիտի կշռի իր ուժերը եւ հասկանա արդյոք ինքը իզորու է այդ պատասխանատվությունը արժանապատվորեն կրել, հատկապես այն Հայաստանում, որը մենք ուզում ենք տեսնել արդեն այսօր։ Իհարկե հեղափոխական գործընթացներին մասնակցելը որոշ մարդկանց համար պաշտոն ստանալու առիթ եղավ։ Ես որևէ անգամ նման նպատակ չեմ ունեցել եւ նմանատիպ առաջարկել չեմ ունեցել, սակայն ինքս հեղափոխական գործընթացներից անմիջապես հետո քաղաքապայմանագրի որոշ ներկայացուցիչների հետ, ովքեր նաեւ մասնակցում ունեն այդ կուսակցությունում վճիռների կայացման գործընթացին, զրույցներ եմ ունեցել եւ հայտնել եմ պատրաստակամությունս իմ ունեցած գիտելիքների եւ փորձի սահմաններում օգտակար լինել երկրում դրական փոփոխությունների գործընթացին, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Ճիշտն ասած, պատասխան քայլ չեմ ստացել եւ շատ նորմալ եմ համարում, հիմա արդեն իրավիճակը փոխվել է այնպես, որ բոլորս մեր հավակնությունների մասին հայտարարելու հնարավորություն ունենք եւ ամենքս ընտրել ենք process-ներին մասնակցելու մեր ձևաչափը։ Ես ուզում եմ ձեր գնահատականը լսել անցնող 6 ամիսների մասին գլոբալ առումով։ Ինչ Հայաստան ունեինք, որ թողեցինք անցյալում,
ինչ ճանապարհ անցանք, իհարկե փոքր է այս ճանապարհը 6 ամիսը բավականաչափ քիչ ժամանակ է լիարժեք գնահատական տալու կամ մեծ ձեռքբերումներ ունենալու համար, բայց գոնե նշмарվում է, չէ՞, տանող ճանապարհը, ուր է տանում ճանապարհը, մենք իսկապես գնում ենք դեպի լիարժեք ժողովրդավարական Հայաստան ունենալու ճանապարհով եւ նաեւ ինչու ոչ զարգացած տնտեսություն, մրցունակ արդյունաբերություն եւ այլն ստանալու ենք մենք այս ամենը։ Եթե թույլ կտակ մի քիչ մի փոքր անդրադարձ կատարեմ մի գաղափարի եւ 88 թվականին երկրաշարժից հետո արդեն Հայաստանում անկախության շարժումներ ձևավորվել եւ բոլորս հույս ունեինք, որ Հայաստանը վերջապես կդառնա անկախ պետություն եւ մենք այդ հպարտությունը կզգանք անկախ պետության քաղաքացի լինելու։ Բոլորիցս որոշակի ներդրում էր պահանջվում։ Ես այդ ժամանակ 88 թվականի 13 տարեկան էի, դպրոցահասակ, բայց ես հիշում եմ, որը կարող է լինել այդ ժամանակ իմ ներդրումը։ Մենք այդ ժամանակ 90-ականների սկզբից սկսած արդեն ունենք երկրաշարժի ազդեցությունը, ունենք էներգետիկ ճգնաժամ, ունենք հովհարային անջատումներ, մենք ունենք երկու ընտրություն, կամ պիտի ամբողջությամբ նվիրվեինք պետականաշինության գործընթացին, համբերեինք ու տանեինք այն բոլոր զրկանքները, որոնք կային եւ հասկանայինք, որ իշխանությունը բոլոր խնդիրները միանգամից չի կարող լուծել, կամ պետք է նոր ձևավորված անկախ Հայաստանի իշխանությունների դեմ ապստամբեինք եւ պահանջեինք ավելի բարեկեցիկ կյանք։ Եվ ես կարծում եմ այդ տարիներին Հայաստանի Հանրապետությունում ապրած յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր մարդ ներդրում ունի մեր անկախության կերտման գործում։ Եվ շատ բնական էր, որ այս ժամանակ յուրաքանչյուր քաղաքացուց պահանջվում էր ներդրում, համբերության ձևով, գիտելիքների ձևով, այլ դրսևորումներով ներդրում էր պահանջվում, որպեսզի մեր պետականությունը կայանա։ Բայց եկան արդեն ժամանակներ, երբ որ մեր պետությունը իր բոլոր ատրիբուտներով կայացած էր, մենք ունեինք նախագահ, մենք ունեինք ազգային ժողով, մենք ունեինք դատական իշխանություն շատի քիչ կայացած, եւ արդեն շեշտադրումները պետք է փոխվեին, պետք է արդեն կայացած պետականությունը ծառայեր հայ ժողովրդի կարիքներին։ Այս վերագնահատումը մենք ուշացինք, դա տեղի չունեցավ եւ նույնիսկ բոլորովին վերջերս, երբ որ որոշակի քննադատություն կար Սերժ Սարգսյանի իշխանության նկատմամբ եւ անձամբ Սերժ Սարգսյանի նկատմամբ, պաշտպանական ռեակցիաներից մեկը նա էր, հանրապետական կուսակցության պաշտպանական ռեակցիաներից մեկը նա էր, որ դուք խոսում եք պետության դեմ, դուք քննադատում եք պետականությունը, չէ եղբայր, պետականությունը եւ Սերժ Սարգսյանը դրանք ընդհանրապես տարբեր երևույթներ էին։ Մենք իրավունք ունենք արդեն իսկ պահանջելու, որ մենք ներդրում ունենալով, կյանքեր զոհելով, տարիներ վատնելով ցրտի մթի մեջ, այլևս իրավունք ունենք արդեն կայացած պետականության պայմաններին պահանջել, որ պետականությունը ինքնանպատակ չլինի, այլ հանդիսանա այն գործիքը, որը ապահովում է հայ ժողովրդի հեռանկարային զարգացման բոլոր հնարավորությունները։ Այս վերագնահատումը մենք չունեցանք եւ այդ իսկ պատճառով պետականության գաղափարը շահարկելով մենք հասանք մի հանգրվանի, երբ որ ժողովուրդը հասկացավ, որ իրեն մանիպուլացնում են հայրենասիրության գաղափարի տակ, ռազմահայրենասիրական դաստիարակության ինչ որ անհասկանալի կոչերով իրեն մանիպուլյացիա են ենթարկում եւ պահանջում են, որ ինքը ապրի աղքատության մեջ, մինչդեռ մի քանի էլիտար գոյացություններ կրկնապատկում, եռապատկում էին իրենց հարստությունը։ Եվ այս իմաստով մենք հասանք կրիտիկական մի հանգրվանի, որտեղից այլևս նման ձևով շարունակել հնարավոր չէր։ Փառք Աստծո, եւ ես անչափ գնահատում եմ Նիկոլ Փաշինյանի դերը այս գործընթացներում, որ մեր ժողովրդի մեջ այդ ըմբոստության ոգին արթնացավ։ Եթե անկեղծ լինեմ, պիտի ասեմ, որ ես գրեթե հուսահատված էի, որ մեր ժողովուրդը երբևէ այդ ըմբոստությունը կդրսևորի եւ կթոթափի այս ներքին անարդարության բեռը։ Բայց տեսեք, հանրապետական կուսակցությունը չի նահանջում, ավելին
նրանք ասում են այո իհարկե մենք ունեինք սխալներ, բայց դուք հիմա ավելի շատ սխալներ եք թույլ տալիս եւ ես չեմ ուզում շատ օգտագործել հակահեղափոխություն եզրույթը, որը որ իրականում ես հենց սկզբից էլ կարծում էի որ չկա այդպիսի վտանգ եւ հիմա էլ չեմ տեսնում, բայց տեսեք իրենք պատրաստվում են ազգային ժողովի ընտրություններին, գտնում են որ իրենք լուրջ ընդդիմություն են եւ տարիներ շարունակ մեր իրականության մեջ, մեր ենթագիտակցության մեջ, գիտակցության մեջ մենք ընդդիմություն սիրել ենք, չէ՞, ընդդիմությունը մի տեսակ սիրելի է, համաձայն եք դե։ Այո, իհարկե։ Հա, բայց հանրապետական կուսակցությունը ասում է դե ես ընդդիմություն եմ լինելու, մյուս կողմում էլ իշխանություն է, իշխանություն, որը նույնիսկ չի վիճարկվում ոչ ընտրություններից առաջ, ոչ ընտրություններից հետո, դա իրողություն է, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր ղեկավարած քաղաքական ուժը պիտի լինեն իշխանություն, բայց ստացվում է այնպես, որ մենք այլ ընդդիմություն չենք սիրելու, ու եթե հանկարծ իշխանությունը սխալներ թույլ տա, մենք քննադատենք, ստացվում է, որ դարձյալ իրեն միակ ընդդիմություն հայտարարած հանրապետական կուսակցությանը պիտի նրա ջրաղացին ջուր լցնենք, հա? Բա մյուս ուժերը։ Հիմա դուք նկարագրեցիք ընտրությունների ապագա դեկտեմբերի 9-ի կայանալիք ընտրությունների վատ թարագում սցենարը։ Այսինքն եթե նկատի ունենանք, եթե ամեն ինչ գնա այն հունով, որ մեր ժողովուրդը հանրապետական կուսակցությանը ձայն կտա, իր վերջնական ապտակը չհասնի հանրապետական կուսակցությանը եւ ինչ որ մի հրաշքով հանրապետական կուսակցությունը դառնա այդ ձեր ասած ընդդիմությունը, իհարկե շատ ցավալի սցենար կլինի եւ հաստատ մենք չենք ունենա սիրելի ընդդիմություն, որը ներկայացնում է ժողովրդի շահերը, ժողովրդի զրկված, որոշակիորեն իրավունքները խախտված հատվածի շահերը, որովհետեւ այն քաղաքական ուժը, որ մոտավորապես 20 տարի եղել է իշխանություն եւ չի պաշտպանել այդ ժողովրդի շահերը, այդ որ արժեքային վերագնահատումներից հետո ինքը հանկարծ կսկսի այն նույն ժողովրդի շահերը պաշտպանել։ Լավ, ասենք այդ քաղաքական ուժը ես ուղղակի բացառում եմ, ես վստահ եմ, որ անկախ նրանից թե ինչ հեղինակություն ունեցող անհատներ են ռեյտինգային ընտրակարգով լոռու մարզում առաջադրվել որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, ես ուղղակի բացառում եմ իմանալով լոռեցիների արժանապատվությունը, լոռեցիների թասիբը, ես ուղղակի բացառում եմ, որ այդ կուսակցությունը այստեղ շանս ունի ինչ որ մի անցողիկ ձայների քանակ հավաքի։ Նույնիսկ եթե ապաշխարեն։ Ապաշխարությունը դա երկար process է, բայց ես մի բան ասեմ։ Հիմա տեսեք, Նարինե ջան, գոյություն ունի այսպիսի հասկացություն քաղաքական պատասխանատվություն։ Ընդհանրապես բոլոր երկրներում տեղի ունեցող քաղաքական, հասարակական գործընթացների քաղաքական պատասխանատվությունը հիմնականում կրում է տվյալ ժամանակի իշխանությունը։ Եվ ես անձամբ Էդուարդ Շարմազանովի բերանից բազմաթիվ անգամներ լսել եմ, որ ինքը հայտարարում է, որ իրենք այո կրում են գոյություն ունեցող իրողությունների քաղաքական պատասխանատվությունը։ Բայց վերջին հաշվով, եթե իրադարձությունները զարգանան այն սցենարով, ինչպես պատկերացնում են քաղաքական պատասխանատվության գաղափարը հանրապետականները, իրենց ուղղակի այլևս չեն կրում քաղաքական պատասխանատվություն, բայց քաղաքական պատասխանատվությունը շատ ավելի լուրջ հասկացություն է։ Դա ոչ միայն եկող ընտրություններում այդ քաղաքական պատասխանատվության գնահատականը կտա ժողովուրդը իր ընտրությամբ, ես կարծում եմ ընդհանրապես Հայաստանում այսպիսի մի արատավոր տրադիցիա է եղել։ Յուրաքանչյուր իշխանություն, յուրաքանչյուր հաջորդ իշխանություն երբեք չի տվել նախորդ իշխանության իսկապես քաղաքական գնահատականը։ Ասենք ՀՀՇ-ից հետո հանրապետականները եկան իշխանության եւ չասեցին ՀՀՇ-ն երկրի էկոնոմիկան քանդելա թե չէ։ ՀՀՇ-ն իր գործունեությամբ բարեր ազդեցություն ընդհանրապես ունեցել է թե չէ։ Այսօր հանրապետականներից հետո ես չեմ լսել, գուցե բաց եմ թողել կամ գուցե նաև այդպես է։ Ես չեմ լսել, որ Նիկոլ Փաշինյանը վերջնականապես ամբողջությամբ տված լիներ հանրապետական կուսակցության գործունեության քաղաքական գնահատականը, որովհետև եթե իրականում այդ քաղաքական գնահատականը տրված լիներ, կարծում եմ այս կուսակցությունը պետք է գնար ինքնալուծարման, որովհետև ազգային ողբերգության հասցնող քաղաքական ուժը, որը հարուցեց բոլոր հայերի զայրույթը եւ այդպիսի մեծ շարժում, անհավանական էր թվում այդ շարժումը,
Նույնիսկ Նիկոլ Փաշինյանը ինքը իր նախաձեռնության սկզբում չէր պատկերացնում, որ այդպիսի մեծ արձագանք կգտնի, բայց ժողովրդի զայրույթը այնքան էր խորը, դանակը այնպես էր հասել ոսկորին, որ մի մեծ հսկայական ցունամի առաջացավ քաղաքական դաշտում եւ դրանից հետո դեռ այս մարդիկ այնքան կենսունակ են համարում կուսակցությունը, որ առաջադրել են իրենց տեխնացուներին եւ մտածում են, որ իրենք կլինեն իսկական տեխնացություն։ Բայց ասենք, ինչպես կարող է հանրապետական կուսակցությունը լինի ընդդիմադիր, եթե ընդամենը մի պարզունակ հարցով իշխանության ներկայացուցիչները իրենց կլռեցնեն ընդամենը հարցնով, եթե դու կարծում ես, որ այդ հարցը այսպես կլուծվի, ինչու ձեր իշխանության 20 տարիների ընթացքում նմանատիպ վարքագիծ չդրսևորեցիք։ Պարզ հարց, որտեղ մարդը եւ այսօր մեր իրականության մեջ բայց տեսեք, իրենք ասում են մեր կուսակցությունը մի քանի խմբավորումներ ուներ, այսպես այդ օդիոս դեմքերից ազատվեցինք դավաճաններից, հիմա մաքուր քաղաքական կորիզն է մնացել նժդեհականության եւ պահպանողական կուսակցություն որպես եւ մենք այս կազմով շատ մաքուր ենք։ Նայնի ջան, այդ օդիոս դեմքերին ես էի հրավիրել հանրապետական կուսակցություն։ Ով էր հրավիրել։ Իրանք չէին տեսնում այն իրենց գործնեության բուրըն տարիների ընթացքում, եւ որ հանրային կարծիքին հակառակ գնալով նրանք բազմիցս, ասենք Սյունիքի մարզպետին տղրահրճակ, բազմիցս նշանակեցին մարզպետ եւ ասենք օրինակ, ինձ շատ դուր է գալիս, երբ որ Աշոտյանը, Շարմազանովը, Վիգեն Սարգսյանը, որը իսկապես ուսյալ մարդ էր, զարմանում են ինչ անում այդ խմբի մեջ։ Վիգեն Սարգսյանը, նմանատիպ կրթության տեր մարդը, ինչ անում այդ խմբի մեջ։ Ես զարմանում եմ իր մոտիվացիան, շահագրգռվածությունը, որովհետև ես իսկապես հավատում եմ, որ Վիգեն Սարգսյանը կիրթ, ուսյալ, շատ գրագետ անձնավորություն է։ Հիմա ես հարցնում եմ, այն ժամանակ այդ խնդիրները չեք տեսնում։ Ինչու չեք բարձրաձայն, ինչու ընդհանրապես չեք գնում հասարակական ըմբոստությանը եւ պրոտեստին, որովհետեւ միշտ այդ պրոտեստը Սուրիկ Խաչատրյանի նկատմամբ եղել է։ Տեսեք, Սերժ Սարգսյանն ասում է, որ ես ամեն ինչ չեմ իմացել, ինձնից իրականությունը թաքցրել են, ես չեմ պատկերացրել ինչ է կատարվում։ Դեռևս պատմությունից հայտնի է այդ բարի ցարի մասին պատմությունը, երբ որ ապստամբները մտածում են, որ Ցարը տեղյակ չի, թե իրենց գլուխն ինչ են բերում, եւ գնացին Գապոն քահանայի գլխավորությամբ ցարին ասելու, որ մեզ շատ են հալածում։ Այ հարազատ ցար ջան, արի մեզ փրկի ես քո պամեշիկներից։ Եվ ինչ տեղի ունեցավ, ցարը հրամայեց ուղղակի գնդակոծել մարդկանց։ Ես ուղղակի չեմ հավատում մանավանդ Սերժ Սարգսյանի դեպքում, երբ որ նա նախկին ազգային անվտանգության ղեկավարը եւ այլն այդքան կարկառուն դեպք, ինքը չէր կարող իրականությունից այդքան կտրված լինել։ Ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը ուղղակի աչք կա փակել։ Ես վստահ եմ, որ նույնիսկ քաջալերվել է, որովհետեւ այս համակարգը, որ իրենք ներդրել են, այն օդիոս ֆիգուրաները, իրենք ժողովրդի կառավարման ոչ ֆորմալ մեխանիզմ են եղել։ Ապստամբությունները ճնշելու, ազատական տրամադրությունները նվազեցնելու, մարդկանց վրա ճնշում գործադրելու լուրջ գործիք են եղել։ Եվ Աստված մի արածցե, որ այս նոր ընտրություններում այդ դրսևորումները լինեն։ Լավ, հիմա տեսեք, մենք ակամայից սկսեցինք բաժանել հեղափոխական քաղաքական ուժ եւ հանրապետական կուսակցություն, իրենք իրենց հռչակած ընդդիմություն։ Բա մյուս ուժերը։ Տիգրան ջան, Հայաստանի Հանրապետությունում քանի քաղաքական ուժ կա գրանցված։ Լավ, մի քանի տասնյակին մի կողմ ենք թողնում, որովհետև ակտիվություն առանձնապես չեն ցուցաբերում այս շրջանում, որովհետև նախընտրական շրջան է, 11 քաղաքական ուժ, քաղաքացիական պայմանագիր, հանրապետական կուսակցություն մի կողմ ենք դնում, 9 քաղաքական ուժերը, ովքեր են սրանք, ինչ ասելիք ունեն, ինչու են եկել։ Մեր զրույցից պարզվում է, որ քաղաքական դաշտում բացի այս երկուսից ամայություն է, հա, այդպես է։ Իհարկե այդպես չէ։ Խնդիրը նա է, թե այսօր լրատվամիջոցների աշխատանքը ինչպես է կազմակերպվում, որ կենտրոններից է կազմակերպվում, հանրային կարծիքը որ դարբնոցներում են ձևավորում։ Հիմա նաև քանի որ անդրադարձանք լրատվամիջոցներին, ես կխնդրեի ինձ հնարավորություն տայք շնորհակալություն հայտնել Լոռի հեռուստաընկերությանը այս հնարավորության համար։ Ուզում եմ նշել նաև, որ Լոռի հեռուստաընկերության ուղեծրում ես մասնակցել եմ վերջին ժամանակներում նաև այլ քննարկումների, թե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների,
թե ավականու անդամների մասնակցությամբ եւ դա իսկապես գնահատելի ջանք է։ Եվ ձեր եթերից նաեւ ուզում եմ կոչ անել մյուս լրատվամիջոցներին, այդ թվում նաև Ազատություն ռադիոկայանին, էլի հանրապետական մասշտաբով գործող այլ կայքերի ու թերթերի ներկայացուցիչների, հատկապես հեռուստաընկերությունների ներկայացուցիչների, հարգելի զանգվածային լրատվամիջոցներ, այս երկրում նոր դեմքերի բացահայտումը նաև ձեր առաքելությունն է։ Ես նայում եմ Ազատություն ռադիոկայանի եթերը, իմ մոտ ամբողջությամբ տպավորությունն է, որ այս եթերներում միշտ ինչ որ մի 5 գալուց Սահակյան են փնտրում։ Ես չեմ տեսնում նոր դեմքեր, որոնք հայտ են ներկայացրել հասարակական քաղաքական կյանքում բեռ ստանձնելու, գաղափարներ ներկայացնելու եւ այդ հնարավորությունը իրականում լրատվադաշտում ստանում են եւ հավասարապես մեկնաբանվում է։ Մեր ցավոք սրտի մեր անցած տարիների ժամանակ լրագրողական աշխարհը հակված է եղել կուրիոզների, ծաղրի, պիտակավորման, բայց լուրջ մտքեր ունեցող անհատների բացահայտման ուղղությամբ լուրջ աշխատանքներ չեն արել։ Եվ այն, որ այսօր մենք ունենք խեղաթյուրված իրականություն, դա նաև լրատվամիջոցների պատասխանատվությունն է։ Այսօր խեղաթյուրված իրականություն։ Կարծում եմ, որ այսօր դեռևս լրատվադաշտում հեղափոխություն տեղի չի ունեցել։ Այսօր լրատվադաշտում, հատկապես հեռուստաեթերում, մենք գիտենք, որ էլի բևեռացված քարոզարշավներ են գնում, բևեռացված գաղափարների պայքար է գնում, բայց ես օրինակ կդժվարանամ հիմա հեռուստատեսություններից մեկին նշել, որտեղ հնարավոր է գնալ, ասենք, իմ նման մի անձնավորություն, ով իհարկե լորի հեռուստաընկերությանը դրա համար շնորհակալությունս հայտնեցի։ Նկատի ունեմ հանրապետական մասշտաբով հեռարձակվող մի ընկերություն, որը ուղղակի հնարավորություն կտար այս ֆորմատով զրուցել եւ ներկայանալ որպես Տիգրան Գրիգորյան, ով մտահոգ է երկրում տեղի ունեցող գործընթացներով եւ պատրաստակամություն է հայտնում մասնակցել հասարակական քաղաքական գործընթացներին եւ ունենալ ներդրում։ Ես կարծում եմ լրատվամիջոցները նոր լիդերների կերտման առումով ունեն առաքելություն եւ խնդրում եմ, հորդորում եմ, պահանջում եմ, ստանձնեք ձեր այդ առաքելությունը, որովհետև առանց առողջ լրատվական դաշտի մենք երբեք չենք ունենալու առողջ գաղափարների մրցակցություն եւ դրա ապահովման միակ երաշխավորը առողջ լրատվադաշտն է։ Ես ճիշտ ասած մտածում էի ծրագիր իրականացնեմ որևէ գրանտային ծրագրի շրջանակներում, որը հնարավորություն կտա նոր ծագող լիդերներին հանրային կյանք մտնել, իրենց գաղափարները հասարակությանը ներկայացնել եւ դա նախատեսում էի անել մինչեւ գարնան վերջ, որպեսզի նոր ազգային ժողովի ընտրություններին նման մարդիկ հնարավորություն ստանան, ուղղակի ժամանակային առումով չհասցրեցին։ Ուրբաթը շաբաթի առաջ ընկավ։ Այնուամենայնիվ լրատվադաշտում այս խնդիրը կա եւ ես ահազանգը հնչեցնում եմ, հույս ունենալով, որ լրատվամիջոցները նաեւ այս կոչին կարձագանքեն եւ համապատասխան վարքագիծ կդրսեւորեն։ Մենք խոսում էինք, մենք հիմա նոր թեմայից ենք խոսելու, պատկերացրեք այս ֆորմատում մենք շատ վաղուց ես եւ դուք պայմանավորվել էինք, որ հանդիպենք, բայց ինչպես դուք եք ասում, ես մտածում էի գարնանն են ընտրությունները, ես դեռ կհասցնեմ շատ մարդկանց հետ հանդիպել, ներկայացնել մեր ծրագրում, բայց ինձ համար անակնկալ էր, որ մեր նախկին պայմանավորվածության շրջանակներում քաղաքասարակության ներկայացուցիչ իմ խելոք ընկեր Տիգրան Գրիգորյանին այսօր ես պիտի հյուրընկալեմ որպես այլևս քաղաքական կուսակցության ցուցակում ընդգրկված, բայց ոչ կուսակցական տեխնացուի, ինչևէ, ես ազնիվ եմ, մեր պայմանավորվածությունը չի խախտվել, դուք հյուրընկալվել եք ինձ, փորձեցի առավելապես հաղորդման հենց սկզբնամասում այդ մասին չխոսել, որպեսզի քաղաքական գովազդի գույներ չստանա այս հաղորդումը, մանավանդ որ դուք շատ այսպես օբյեկտիվ, լայնամասշտաբ, լայն հորիզոն եք վերցրել խոսելու, բայց քանի որ պիտի անդրադառնամ մեր քաղաքացիների արդեն հարցադրումներին, ասեմ, որ նրանք արդեն վաղուց գիտեն, որ դուք տեխնացու եք, ինչևէ, ձեր թույլտվությամբ Նանե Բեգլարյան, տեսակետ կա, որ քաղաքականությունն անբարոյականություն է, դուք ինչ կարծիքի եք։
Սա այն պաշտպանիչ վահանն է, որ օգտագործում են մարդիկ, ովքեր գիտեն, որ իրենց վարքագծում բարոյականության բաղադրիչը քիչ է եւ իրենք զբաղվում են քաղաքականությամբ։ Այսինքն քաղաքականությունը անբարոյականություն է այնքանով, որքանով դրա քաղաքականությամբ զբաղվում են անբարոյական մարդիկ։ Եվ այսօր մեր խնդիրն է հակառակն ապացուցել եւ մաքուր կենսագրությամբ, լավ կրթությամբ մարդկանց մասնակցությունն ապահովելով քաղաքական գործընթացներին, ապացուցել, որ քաղաքականությունը կարող է լինել նաեւ բարոյական գործընթաց։ Եվ մենք ունենք բազմաթիվ մեծ Եթե նրանով զբաղվում են բարոյական մարդիկ, այո, հենց շեշտադրումս դա է։ Մենք ունենք Գանդիների պատմությունը, մենք ունենք բազմաթիվ Մարտին Լյութեր Քինգի քաղաքականությամբ զբաղվելու պատմությունը։ Խնդիրը նա է, թե դու քաղաքականությամբ զբաղվելով ինչ առաջադրանք ես քո հանդեպ դրել անձնական հարցեր լուծելու, երկրի թալանին մասնակցելու, ինչ որ մի հողակտոր սեփական աշնորհելու, թե դու խնդիր ես դրել երկրում միջավայր ձևավորելու, զարգացման հեռանկարներին նպաստելու եւ այլն։ Այս քաղաքական գործիչների նպատակներից եւ այդ նպատակներին հավատարիմ լինելու հանգամանքից է կախված, թե ինչպիսի քաղաքական գործիչ ես դու եւ եթե բարոյական մարդիկ, ովքեր մինչեւ վերջ հավատարիմ են ազգային առաջընթացի գաղափարներին եւ իրենց հասարակության կողմից իրենց տրված լծակներն օգտագործում են հանրային բարիք ստեղծելու նպատակով, քաղաքականությունը շատ արագ կարող է դառնալ ազնիվ զբաղմունք։ Մանե Աղաջանյան, DM Այս ընտրություններից որակական, կադրային ինչ փոփոխություններ եք ակնկալում։ Ռուսերեն ասում են, չէ՞, մի լավ խոսք կա, կադրի решают всё։ Ես իսկապես կողմնակիցն եմ նրա, որ ընդհանրապես սոցիալական միջավայրերում, պետական կառավարման համակարգում եւ այլ լուրջ փոփոխությունները գալիս են մարդկանց միջոցով։ Դու ինչպես կարող ես միևնույն լավ գաղափարը երկու տարբեր անձինք մեկը կարող է այդ գաղափարը փչացնել, կործանել եւ մեկը կարող է գերազանցորեն իրագործել։ Այսինքն լավ գաղափարն էլ անհրաժեշտ է պրոֆեսիոնալ պահանջում է պրոֆեսիոնալ մոտեցում եւ եթե պետական կառավարման համակարգում մենք չենք ընդգրկում լավագույններին, մենք ունենում ենք խնդիր, որովհետեւ լավագույն գաղափարը կարող է ապակմանվել։ Հիմա տեսեք, դեռևս Սերժ Սարգսյանի օրոք ես իմ ընկերոջ հետ ներքին պրոտեստ ունեն, թե ինչ սկզբունքով են ընտրվում երկրում կադրերը։ Եվ դրա, ասենք օրինակ, նախկին ոստիկանապետը նշանակվում էր Շիրակի մարզպետ եւ այլն, մենք հասկանում ենք, որ իշխանությունը կադրերի կրիզիս ունի։ Բայց հիմա էլ ոնց որ թե նույն բանն է, հա, կադրը։ Եթե թույլ տաք շարունակեմ, մենք ընկերոջս հետ նախագահի աշխատակազմին ներկայացրինք մի ծրագիր, որպեսզի նա ստեղծի հեռանկարային կադրերի բանկ նախագահինքից եւ նշանակումները անելիս Եվրոպաներում սովորած լավ կրթությամբ, լավ փորձառությամբ մարդկանց բերի պետական կառավարման համակարգ եւ սկսի առողջացնել համակարգը եւ բնականաբար շարունակություն չգտավ այդ ծրագիրը։ Ինչու՞։ Կարծում եմ լավ կադրերի կարիք չունեն եւ դա բերեց այստեղ։ Եվ հիմա երբ որ հեղափոխությունը եղավ, ես էլի քաղաքապայմանագրի թիմի ներկայացուցիչներից որոշների հետ այս թեմայով խոսակցություն ունեցել եմ։ Ասում եմ, որ կարելի է նմանատիպ ծրագիր իրագործել, որովհետև ինչքան էլ որ ժողովուրդը սիրի Նիկոլ Փաշինյանին, նա բոլոր խելացի եւ ներուժ ունեցող մարդկանց հետ անմիջապես կապ չունի, այսինքն մի ընդհանուր միջնորդ չունեն, որ ներկայացնեն Նիկոլ Փաշինյանին բոլոր խելացի մարդկանց։ Եվ վերջերս կարծեմ 2 օր առաջ Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարեց այդ մասին, որ այն մարդիկ, ովքեր հավակնություն ունեն, եւ դա ինձ շատ դուր է գալիս։ Մինչեւ այս պահը Նիկոլ Փաշինյանի կադրային քաղաքականությունը ինձ ամենևին դուր չի եկել, հատկապես Լոռու մարզում։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ Լոռու մարզում տեղի ունեցած կադրային նշանակումների հիացմունքը երբեք չեն շարժել։ Այսինքն ինձ համար ես կարծում եմ, ասենք նոր իշխանությունները պետք է առաջնորդվեն այն սկզբունքով, որ պաշտոնները զբաղացնեն ոչ թե այն մարդիկ, ովքեր առավելագույնս մոտ են իշխող կուսակցությանը, այլ այն մարդիկ, ովքեր առավելագույնս արդյունավետ կօգտագործեն պետական իշխանության լծակները մարզում իրավիճակ փոխելու համար։ Դավո Չալիկյան, ինչպես կգնահատեք ներկայիս քաղաքական իրավիճակը եւ ըստ ձեզ այս քանակի տեխնացուներ լինելը ընտրություն կատարելուն չի խանգարում։ Անպայման խանգարում է եւ տեխնացուների մի մասը ուղղակի ընտրապայքարի մեջ է մտել, գոնե իր
ունեցած 50 ձայնը իր կուսակցությանը բերելու, որովհետև ռեյտինգային ընտրակարգը նման տրամաբանություն է ապահովում։ Եվ դա հիմա առավել ընդգծված տեխնացուները պետք է կարողանան ավելի արդյունավետ միջոցներով հանրության հետ հաղորդակցվել։ Եվ բնականաբար այդ բազմազանությունը խառնաշփոթ կստեղծի, բայց նաև այս էլ այն հնարավորությունն է, որ ժողովուրդը պետք է իսկապես ուշադիր հետևի եւ այս անգամ ներկայացուցիչներ ունենալու հարցում սխալվելու իրավունք չունենք, որովհետեւ իսկապես լրջագույն պետականաշինության լրջագույն փուլում են գտնվում եւ որոշակի չափանիշներին համապատասխան մարդիկ միայն կարող են եւ առողջ բանավեճ կառուցել եւ լավագույնս ներկայացնել իրենց ընտրողներին։ Մարինա Անդրեասյան, հեղափոխություն ունեցած Հայաստանում ընտրությունների անցկացումն ինչպես եք պատկերացնում, չփոփոխված ընտրական օրենսգրքով ընտրությունների անցկացումը կարող է արդյոք ապահովել հասարակության բոլոր շերտերի ներկայացվածությունն ազգային ժողովում։ Ընդհանրապես փոփոխված իրավիճակում, երբ գրեթե բոլորս բացառում ենք ընտրակաշարքի գործառույթը ընտրական գործընթացներում, դրությունը մի քիչ ավելի հուսադրող է, բայց բնականաբար այսօր ներկայիս գործող ընտրական օրենսգիրքը բոլոր նախադրյալները չի ստեղծում հասարակության բոլոր շերտերի համար ներկայացված լինել ազգային ժողովում եւ հատկապես ինձ վրդովեցնում է այն հանգամանքը, որ մեծամասնական ընտրակարգով առաջադրվելու հնարավորություն չկա, որովհետև հիմա տեսեք, հասարակության բոլոր շերտերը հնարավորություն չունեն իրենց կուսակցությունը հիմնելու վերջում 10 միլիոն դրամ ընտրագրավ մուծելու եւ մասնակցելու քաղաքական գործընթացին։ Սա էական խոչընդոտ է հատկապես այն հասարակությունում, որտեղ բնակչության առնվազն 60%-ը աղքատության շեմից ցածր է ապրում։ Այսինքն այսօր հասարակության բոլոր շերտերը չէ, որ հնարավորություն ունեն իրենց քաղաքական կուսակցություններն ունենալու եւ ներկայացված լինելու։ Եվ ընտրական օրենսգրքի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան։ Ես իմ առաջարկները նաեւ ներկայացրել եմ Դանիել Իոնիսյանի կողմից կազմակերպված քննարկումներին։ Սակայն ունենք այն ինչ ունենք եւ ընտրական գործընթացը մեզ համար պարտադիր է այսօր։ Լուսինե Սարգսյան, ընտրապայքարում որ քաղաքական ուժին եք տեսնում որպես հիմնական մրցակից, ինչ սկզբունքով եք դիտարկում դա։ Շատ պարզ սկզբունքով յուրաքանչյուր քաղաքական ուժ, ով հնարավորություն ունի մեկ ձայն ստանալ, ես դիտարկում եմ մեր քաղաքական մրցակիցը, որովհետեւ երբեք չի կարելի թերագնահատել որևէ ուժի, նույնիսկ այն ուժերին, որոնք առանձնապես հանրաճանաչ չեն, նորաստեղծ են եւ սկսել են մասնակցել, մենք չգիտենք քաղաքական գործընթացների ժամանակ ինչ նորարարական մոտեցումներ կդրսևորեն, ինչպես կներկայանան, ինչ հաղթող գաղափարներ ասպարեզ կբերեն եւ ես հույս ունեմ, որ իսկապես բացահայտումներ կլինեն այս առումով եւ ես բոլորին դիտարկում եմ որպես մրցակից, որովհետեւ մեկին չի կարելի թերագնահատել։ Անիցա Գենջյան, ըստ ձեզ հեղափոխությունը մեր մարզին փոփոխություններ բերեց, եթե այո, ապա նշեք, խնդրեմ մեծականակ ընտրողների բազմազան նախընտրական ծրագրերից ընտրողը, որոնք իրատեսական համարի։ Կարծում եմ, որ այնուհանդերձ, չնայած որ ես նաև այլ քննարկման ձևաչափերում հայտնել եմ, որ հեղափոխությունն առանձնապես լոռու մարզ չի հասել, բայց որոշակի փոփոխություններ տեղի են ունեցել եւ ես կարծում եմ, որ այդ փոփոխությունները ուղղակի ոչ թե գոյություն չունեն, այլ անավարտ են եւ դրա ամենալավ հանդգուցալուծումը կլինի ընտրողի քվեն, որը կտրվի որոշակի քաղաքական ուժերի, ովքեր կգան եւ այդ հեղափոխության ալիքը կհասցնեն կամ գուցե նաեւ չեն հասցնի լոռու մարզ կախված ընտրողի քվեից։ Մարինա Անդրեասյան, տեղյակ ենք, որ առաջադրվել եք Լուսավոր Հայաստան կուսակցությունով TV-ն ընտրատարածքում։ Ինչով է պայմանավորված ձեր ընտրությունը միանալ այս քաղաքական թիմին։ Մեծագույն ընտրանքի առջև է կանգնած, թե ինչպես մասնակցեմ, որ ֆորմատով, որ քաղաքական ուժի հետ մասնակցեմ այս ընտրություններին եւ բնականաբար ես որոշակի սկզբունքներով
սկսեցի առաջնորդվել, ինձ համար շատ կարևոր էր ոչ միայն լավ գաղափարները, որովհետև որևէ կուսակցություն չես գտնի, նույնիսկ հանրապետական կուսակցությունը ունի պայծառ հրաշալի գաղափարներ, թե ինչպես պետք է երկիրը կառուցել եւ առաջ մղել, բայց ինձ համար այս պարագայում շատ կարևոր էր այն թիմը, որն ընդգրկված էր տարբեր կուսակցություններում եւ մարդիկ, որովհետև այսօր այս քաղաքական գաղափարների խայտաբղետության ու բազմազանության պայմաններում ինձ համար կարևոր է ոչ միայն այն, թե ինչ են ասում, այլ նաև կարևոր է այն, թե ով է ասում եւ ով է քեզ հետ գնալու այդ ճանապարհը։ Ես քաղաքական բոլոր թիմերին ուսումնասիրելով եկա այն եզրակացության, որ իրենց արժեքային համակարգով, կրթական մակարդակով, ազնվությամբ, հասարակության հետ շփվելու պատրաստակամությամբ լուսավոր Հայաստանի թիմը այլընտրանք չունի։ Գուցե դա սուբյեկտիվ կարծիք է, բայց իմ սուբյեկտիվ դիտարկումները ինձ նման եզրակացություն անելու հիմք տվեցին եւ ես նաեւ որոշակիորեն առնչվելով լուսավոր Հայաստանի թիմի հետ ես հասկացա, որ այս մարդկանց հետ ես կգնամ ճանապարհ, սակայն ես առաջադրվեցի որպես անկուսակցական տեխնացու, որ այն հարցերում, որ հարցերում ես ունեմ իմ ուրին կարծիքը, որը չի համապատասխանում լուսավոր Հայաստան կուսակցության ընդհանուր քաղաքական գծին, այդ հարցերում լուսավոր Հայաստանը իմ խոսքերի համար պատասխանատվություն չկրի, որովհետև Իսկ կա ներքին ժողովրդավարություն այդ կուսակցության մեջ։ Բնականաբար, եթե լուսավոր Հայաստանում ես չտեսնեի ներքին ժողովրդավարության ընդհանուր մինչև առաջին դեմքին անհրաժեշտության դեպքում անմիջապես հասնելու եւ նրան քո պահանջները, առաջարկները ներկայացնելու հնարավորությունը եթե չտեսնեի, բնականաբար ես չէի ընտրի, որովհետեւ ես մշտապես զգուշորեն եմ ընտրում այն մարդկանց, ում հետ ես ուզում եմ որոշակի հարաբերություն ունենալ, ում հետ ես ուզում եմ աշխատանք կատարել։ Ինձ համար այն մարդկային որակները շատ կարևոր են։ Ես այդ դրական որակները տեսնում եմ եւ հույս ունեմ, որ լուսավոր Հայաստանը համապատասխան գնահատական կստանա նաեւ հասարակության կողմից, որովհետեւ կա տարիների կատարված աշխատանք, կա տարիների գործադրված անկեղծ ջանք, որը մի օր բերելու է մեր ցանկացած արդյունքներին։ Եվ վերջին հարցը դարձյալ Լիլիա Աբրահամյան, նախորդ հաղորդման էր հարցեր ուղղել նաև, երբևէ չլինելով լուսավոր Հայաստանի ակտիվ անդամ, համենայն դեպս ձեզ այդ դաշտում չեմ տեսել, ինչու առաջադրվեցիք այդ կուսակցության կողմից, դա պարզապես ձայներ գողանալու միտում է, թե ակնկալում եք հաղթանակ, նկատի ունեմ մարզի մյուս համայնքներում ձեզ ինչպես են ճանաչում, խնամի, ծանոթ, բարեկամի քվեներ ակնկալելով եք առաջ գնալու, թե ունեք այլ ակնկալիքներ, ի վերջո ձայներ անհրաժեշտ են ոչ միայն Վանաձորում, այլ ամբողջ Լոռու մարզում։ Այսօրվա քաղաքական խառնաշփոթ իրավիճակի պայմաններում պիտի անկեղծ լինենք եւ ասենք, որ բոլոր տեխնացուներն էլ կամ ավելի խոցելի չլինելու համար ասենք գրեթե բոլոր տեխնացուներն էլ ակնկալում են նաեւ իրենց խնամի ծանոթ բարեկամների աջակցությունը, բայց եւ այնպես ես որոշել եմ նաեւ ազատ ընտրարշավ կազմակերպել, այցելելու եմ հնարավորինս շատ համայնքներ, հանդիպելու եմ հնարավորինս շատ ընտրողների, ունենալու եմ անմիջական խոսակցություն, որի փորձառությունը ես ունեմ նաև դեռևս 12 թվականի Մալացիա Սեբաստիանի ընտրություններից, որտեղ զարմանալիորեն ոչ վատ արդյունքներ էի գրանցել եւ շփվելու եմ մարդկանց հետ, ես այդ փորձառությունը ունեմ։ Իսկ ինչպես են ճանաչում ինձ համայնքներում, ես եւ Հայաստանի տարբեր մարզերում ակտիվ շփումներ ունեմ եւ բարեկամական կապեր ունեմ եւ Ալավերդու Թեղուտի հանքում աշխատել եմ 2 տարի եւ այնտեղ մարդիկ ինձ ճանաչում են որպես մեկը, ով որ սկզբունքային է, ով որ հետևողական է, ով որ խստապահանջ է, բայց միաժամանակ նաեւ շատ աշխատակիցներ կվկային, որ ես միշտ որպես միջին օղակի ղեկավար եղել եմ բոլոր աշխատակիցների կողքին, հնարավորինս բարելավել եմ իրենց աշխատանքային պայմանները, միաժամանակ պահանջելով հստակ վարքագիծ եւ ես կարծում եմ, որ նմանատիպ վերաբերմունքը նաեւ այսօր մեզ պետք է մեր պետական կառավարման համակարգում։ Մենք ինքներս մեզ պետք է փոխենք որպես հասարակություն։ Եթե մենք ամեն օր անում ենք այն, ինչ որ արել ենք մինչև այժմ, մենք չենք կարող ակնկալել այլ արդյունք։ Եթե մենք
չփոխենք մեր վարքագիծը այսօր, մենք վաղը չենք կարող ակնկալել ավելի լավ արդյունք, քան ունենք այսօր։ Այսինքն մենք մեր գործողությունները, մեր վարքագիծը պետքա փոխենք, որպեսզի մեր վաղվա Հայաստանը շատ ավելի լավը լինի։ Եվ այդ տեսանկյունից մենք առաջին հերթին պետք է պահանջկոտ լինենք ինքներս մեզնից։ Այդպիսի վարքագիծ ես դրսևորել եմ ամենատարբեր միջավայրերում աշխատանքի ընթացքում ես հույս ունեմ այն մարդիկ, ովքեր որևէ կերպ առնչվել են ինձ հետ եւ ընտրաշավի ընթացքում մեր նոր մարդիկ առիթ կունենան ծանոթանալու, հույս ունեն ստանալ նրանց աջակցությունը։ Իսկ ինչ վերաբերում է ձայներ գողանալուն, այդ կարծում եմ որ պրակտիկորեն անհնար է այսօր ձայներ գողանալ։ Եթե համոզմունքով մարդը քեզ չընտրի, եթե ինքը համակրանք չունենա, եթե չտեսնի, որ դու անկեղծ ես եկել եւ հայցում իր աջակցությունը, վստահ եմ, որ այսօր բոլորը ընտրություն ունեն, այլընտրանքներ ունեն եւ ձայներ գողանալը պրակտիկայում է նույնիսկ մեխանիզմը չեմ պատկերացնում, եթե հարց տվող ինքը պատկերացնում։ Համենայն դեպս ի հավելում ձեր ասացի ասեմ, որ այստեղ մեր դերը շատ մեծ է, շատ կարևոր է լրատվամիջոցների դերը եւ ինչպես դուք եք ասում 5 գալուստներից ազատվելու համար հարկավոր են, որ լրատվամիջոցները նոր հայտերը ներկայացնեն մարդկանց, նոր ասելիքներ լսեն, ականջները, նոր մարդկանց դեմքեր տեսնեն եւ վստահ եմ, որ ոչ միայն մեր լրատվամիջոցը, մյուս լրատվամիջոցներն էլ եւս պիտի ձեռնամուխ լինեն այս գործընթացին, որ ասեք, որ հաջորդ անգամ հեղափոխությունը նաեւ զանգվածային լրատվամիջոցներում է եղել։ Մեր տաղավարում հյուրընկալել էինք Տիգրան Գրիգորյանին, շնորհակալություն Տիգրան, եթերում post-factum-ներ կհանդիպենք։ Ես էլ եմ շնորհակալ եւ մշտապես պատրաստ եմ ձեզ հետ համագործակցության։